Բարի լույս Ազատություն TV-ի եթերում լրատվական կենտրոնն է։ Աշխատանքային այցով Ֆրանսիայում է Հայաստանի արտգործնախարարը, նա արդեն հանդիպել է ֆրանսիացի իր պաշտոնակից Ժան-Իվ Լեդրիանի հետ։ Այցելել է հրդեհի հետևանքով վնասված Փարիզի Աստվածամոր տաճար։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն Մնացականյանը Փարիզում կհանդիպի նաև Ֆրանսիայի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահին, ելույթ կունենա միջազգային հարաբերությունների ֆրանսիական ինստիտուտում։ Նախատեսվում է նաև նրա հանդիպումը Ֆրանսիայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Նախորդին էլ Հայաստանի արտգործնախարարը Մոսկվայում էր, որտեղ հանդիպում անցկացրեց Ադրբեջանի և Ռուսաստանի արտաքին գերատեսչությունների ղեկավարների հետ։ Հենց դրանից հետո հայտարարվեց, պայմանավորվել են միջոցներ ձեռնարկել թույլատրելու կողմերի տարածքում կալանավորվածների հարազատների այցերը։ Հայաստանցի փորձագետների կարծիքով Ղարաբաղյան հարցում օգտագործվում է թավշյա հեղափոխության կապիտալը։ Ձեռք բերել, որպեսզի կալանքի մեջ գտնվող անձանց հարազատները կարողանան այցելել և լրատվամիջոցների ներկայացուցիչները այցելել, սա կարելի ասել առաջին պայմանավորվածությունն է, որը հատկապես ապրիլյան պատերազմից հետո Հայաստանն ու Ադրբեջանը ձեռք բերեցին։ Սա ինչ է նշանակում ձեր կարծիքով, այսինքն որքան հասկանում ենք, որտեն գործնականում սկսել են խաղաղություն կառուցել, ինչ կարող եք ասել։ Սա պետք է դիտարկել երևի Հայաստանում տեղի ունեցած թավշյա հեղափոխությունից հետո կիրառվող նոր մոտեցումների շրջանակում, որովհետև տեսեք, Երևանը մի շարք ռազմավարական նշանակության նոր շեշտադրումներ սկսեց անել, սկսած Արցախի մասնակցության հանգամանքից, մինչև ես նույնիսկ կներառեմ առերևույթ Արցախի հետ կապ չունեցող գործընթացի հետ կապ չունեցող հայտարարությունը, բայց շատ նշանակալի եւ նշանային հայտարարությունն այն մասին, որ պատերազմի պատասխանատվությունը Ռուսաստանի վրա է եւ պատերազմ կլինի այն դեպքում, եթե Ռուսաստանը որոշի չզսպել այդ պատերազմը։ Սրանք հայտարարություններ էին, որոնք նոր իրավիճակ են ձևավորում, օգտագործելով Հայաստանում տեղի ունեցած թավշյա հեղափոխության այդ կապիտալը, եւ շատ հատկանշական է, որ Փաշինյանը առաջին իսկ քայլով փորձեց այդ կապիտալը իրացնել հենց Արցախյան գործընթացում, մայիսի 9-ից ընդհուպ սկսած։ Այս հանգամանքը պետք է բերեր նոր իրավիճակի, եւ այս գործընթացը, որ մենք տեսնում ենք, ես գնահատում եմ նոր իրավիճակի համատեքստում։ Տեսեք, Ադրբեջանը ինչ պետք է անի, կամ պետք է հակադրվի Երևանի առաջ քաշած հարցերին, այդ դեպքում հարցը առաջանում, իսկ որոնք են լինելու իր քայլերը, գնում է ռազմական ծավալների, ռազմական քայլերի ակտիվացման, եթե ոչ, ապա ինչ է անում քաղաքական դաշտում, եւ այստեղ ստեղծվում է իրավիճակ, որ Բաքուն առնվազն այս տակտիկական փուլում ստիպված է գալ եւ խոսել խաղաղության մասին։ Առավոտից Երևանում ընթանում է հակակոռուպցիոն հարցերով համաժողով, դրան մասնակցում է նաև Հայաստանի գլխավոր դատախազը, այս պահին նա պատասխանում է լրագրողների հարցերին, ուղիղ հեռարձակմամբ հետևենք։ Պատասխանատուն է մեր երկրում իրավական որոշակիության ապահովման միատեսակ կիրառման, ինքը պարբերաբար դիրքորոշումներով մեկնաբանություններ է փոխում, նույն նորմի մեկնաբանություններ։ Այսօր էլ գործող իրավակարգավորումների շրջանակներում ստորադաս դատախազը կարող է այլ մեկնաբանություն ունենալ, վերադաս դատախազն այլ, եւ դա արտահայտվի համապատասխան դատավարական փաստաթղթերում։ Ահա, հիմա այստեղից երրորդ հարցն է առաջանում, որը կրկին պաշտպանը բարձրացնում է, եթե այդ մեկնաբանությունն է այսօր տրվում, ուրեմն թող վերաբացեն մյուս գործը։ Ուրեմն ես չեմ կարծում, որ իմ գործընկերը օրենսդրությանը չի տիրապետում եւ չգիտի, որ անհիմն կամ անօրինական քրեական հետապնդում չիրականացնելու որոշումները կարող են վերանայվել բացառապես գլխավոր դատախազի կողմից բացառապես 6-ամսյա ժամկետ։ Իսկ դրանից անցել է 9 տարի։ Հետևաբար զուտ մեկնաբանությամբ պայմանավորված այս կամ այն որոշման անհիմն կամ անօրինական դիտարկելու վերանայման հնարավոր դատավարական ժամկետները անցել են։ Բան դարձան այսօր հակակոռուպցիոն թեմա համաժողովի մասնակցին եւ ասացեք, որ պաշտոնաններն այլևս զերաշխիք չեն ունենա, որ չեն պատժվելու եւ այլն։ Այսինքն դա նշանակում է, որ մինչեւ հիմա, մինչեւ հեղափոխություն ունեցել են այդ երաշխիքները։ Ես այսպես ասեմ, մարդկության պատմությունից էլ սկսենք, մեր երկրի պատմությունից, թեկուզ նույնիսկ երրորդ հանրապետության պատմությունից։ Բնականաբար գնալով ժամանակի ընթացքում հակակոռուպցիոն պայքարն ավելի ուժեղացել է։ Մարդկանց իրավագիտակցությունն է ավելի բարձրացել։ Ես ամենակարևորը, որ մշտապես բարձրացնում եմ, այն է, որ հեղափոխությունից հետո մենք ունենք այսօր շատ ավելի ակտիվ, շատ ավելի նախաձեռնող, շատ ավելի անհանդուրժող կոռուպցիային քաղաքացի։
Եվ ես ուզում եմ սա շատ կարևորենք բոլորս, բոլոր իրավապահ մարմինները, բոլոր պետական մարմինները։ Իսկապես զուտ թվային ցուցանիշները ես քիչ առաջ փոք մի 1-2 թվային ցուցանիշ ներկայացրեցի քաղաքացիների նախաձեռնողականության առումով։ Մենք այսօր անհատական նույնիսկ դեպքերով այնպիսի իրավիճակներ ենք ունենում, որ նախկինում չենք էլ կարող պատկերացնել, որ որևէ մեկ իր փոքր կոլեկտիվում տեղ ունեցող անհանդուրժելի երևույթի մասին ուղղակի կարող է բարձրաձայնել։ Ես որպես գլխավոր դատախազ սա շատ կարևորում, շատ շեշտադրում եմ և շատ շահագրգիռ եմ, որ մենք պատմական այս հնարավորությունը որևէ կերպ բաց չթողնենք։ Իմ հանդեպ, իմ նկատմամբ, ոչ, Ունան Պողոսյանի իր որպես լրացում ինչու էր պայմանավորված որ այդ ժամանակ էլ դուք դատախազ ճիշտ է շատ լավ հիմա նաև դա պարզաբան է բազմում առիթներ եմ ունեցել ասելու ուրեմն քրեական գործով այս կամ որոշում կայացնելու հիմքերը դրանք գործում առկա փաստական տվյալներն են Նույն Միրան Պողոսյանի վերաբերել, երբ քրեական գործի վարույթը կարճվել է, վերջերս հրապարակվեց նրա նոր մեղադրանքի շրջանակը, այսպես կոչված։ Եթե նկատեցիք, մենք այնտեղ ունեինք նաև դրվագներ հանցագործան, որոնք նախկին հարուցված քրեական գործի շրջանակներում դրանք չէին եղել։ Այսինքն ինչ տեղի ունեցավ։ Ունեցանք նոր հանգամանքներ, նոր տեղեկություններ, դրանցով հարուցվեց քրեական գործ, եւ այդ քրեական գործի քննության ընթացքում ձեռք բերվեցին նոր իհայտ եկած հանգամանքներ, որոնք առիթ հանդիսացան, որպեսզի ես դրանց հիման վրա վերացնեմ նախկինում կայացված որոշումը։ Այսինքն սա բացառապես խոստովանություն բառը սխալ է ընտրել, խոստովանությունը դե ուրեմն չի եղել որևէ ճնշում, որևէ հրահանգ, դա եղել է բացառապես քրեական գործի փաստական տվյալներով պայմանավորված, այսօրվա որոշումներ էլի պայմանավորված է բացառապես փաստական տվյալներով։ Միրան Պողոսյանը այս ընթացքում բացի Միրան Պողոսյանից նաև Վագն Հարությունն է հայտնել իր գտնվելու վայրը։ Ինչն է խանգարում քնչական մարմիններին բացահայտել եւ հայտնաբերել նրանց։ Արդյոք դատախազությունը հանձնարարելու է քննիչ գործուղել նրանց գտնվելու վայրը Ռուսաստան այս դեպքում ենք հայտնել վայրը նրանց հարցակտեղում հարցակնելու համար նման կարգը սահման օրենսդրություն թույլ է տալիս։ Ոչ։ Ես բազում անգամներ առիթ եմ ունեցել ասելու։ Ուրեմն որևէ մեկի դե վայրը գտնախ դա նախաքննական մարմնի եւ դատախազի գործառույթը չէ։ Դա օպերատիվ հետախուզական միջոցառում իրականացնող մարմնի գործառույթն է։ Մի փոքր եթե ձեր հետ անկեղծանամ, մեր օպերատիվ հետախուզական մարմինները իրենց տեղեկությունները կարող են փոխանցել համագործակցության շրջանակներում այն երկրի իրենց գործընկերներին, որոնք իրականացնում են նույն գործառույթը։ Այսինքն նույն հասցեի կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկությունները կփոխանցվեն։ Հիմա դրանց արդյունքում որքանով է այդ երկրի օպերատիվ հետախուզական միջոցառում իրականացնող մարմինը հաջողում հայտնաբերել կամ չհայտնաբերել, կարծում եմ բոլորիդ համար հասկանալի է, որ դա մեր դատախազության հսկողության տիրույթում չի գտնվում։ Պարոն դատախազ, ներկայացրեցիք հիմքերը, որով հիմա նախագահանում են կանանքի տակ եւ պաշտպանները պնդում են, որ քիչ է ժամանակը նյութերին ծանոթանալու վերաբերյալ Մենք պաշտպաններից բովանդակային առումով այդպիսի մեծ դժգոհություն չենք ունեցել, ես առիթ ունեցել եմ պարզաբանելու, կարկա է պաշտպանական թիմ, ովքեր մեր գնահատմամբ տրված ժամանակի սահմաններում կարող են լիարժեք ծանոթանալ եւ ապահովել պաշտպանությունը, որքանով հանրությանն էլ տեսանելի է, կարծում եմ վատ չեն իրականացնում պաշտպանությունը։ Հիմքերի վերաբերյալ բազում խոսվել է, մենք գտել ենք, որ առկա են օրենքով նախատեսված կալանավորման հիմքերը, հատկապես շեշտադրել ենք հատկապես հնարավոր ապօրինի ներգործությունը, որը եւս դատարանի կողմից հաստատվել է եւ առաջիացյալի եւ վերակնիչ։ Այդ հիմքը կիրառելի է եւ գործում է ոչ միայն նախաքննության, այլ նաեւ դատաքննության փուլում, որտեղ ինչքանով որ հնարավոր է նախաքննության ընթացքում ՎԿ-ի վրա օրինակ ներգործություն ունենալ տեսականորեն, այնքանով հնարավոր է նաեւ դատաքննության փուլում ՎԿ-ի վրա ունենալ ապօրինի ներգործություն։ Հնարավոր է բուն դատաբան եւս հիմքերը մնում են ընդհանրությունների մասը։ Շատ ջերմացանք ես հատվածումը։ Իսկ երրորդ կանանավորման դեպքում եւս հիմքերը մնում են ընդհանրությունների փուլում։ Դրանք ենթադրություններ չեն։ Դրանք կանխատեսելի հիմնավորումներ են։ Եվ դա օրենքից է բխում, եւ դա բխում է միջազգային փորձից, եվրոպական դատարանի համապատասխան որոշումներից։ Ոչ թե պետք է մենք բոլոր դեպքերում ունենանք արդեն իսկ ապօրինի ներգործության փաստ,
որ դա լինի կալանքի հիմք, այլ մենք պետք է ունենանք հիմքեր, որ ազատության մեջ մնալով կարող է ապօրինի ներդրություն ունենալ։ Այսինքն դա այդ կանխատեսելիությունը միջազգային իրավունքում հայտնի եւ ընդունելի կալանավորման հիմնավորում է։ Ես այդ հարցին արդեն պատասխանեցի։ Տարիներ անց կամ վաղ ժամանակ հետո եվրոպական դատարանից Քոչարյանի գործով կամ Մարտի 1-ի այլ անձանց գործով որոշումներ չեն գալ նախաքննականում իրավունքների խախտումների եւ այլի հետ կապված, արդյոք քննությունը այդքան կատարյալ է։ Ձեր հարցադրմանը ես իմ ձևով պատասխանեմ, հա։ Մենք ապահովել ենք օրենքի տարը ոգին համապատասխան մեր գործողություններում, իսկ ես վստահ լինեմ, թե այլ այցյանները, այլ մարմինները ինչպիսի դիրք որոշում կունենան, կարծում եմ, որ դա չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Դե դրա համար եմ ասում, մենք ապահովել ենք, այդ հարցի պատասխանը հստակ է, մենք իրականացնում ենք օրենքով սահմանված գործողություններ, լիարժեք հիմնավոր, դա ոչ ոք չի կարող երաշխավորել։ Պարտադրության համաներման արդյունքում ազատ արձակվածներից 70-ը արդեն կատարել է 30-ից ավելի հանցագործություն։ Այս ցուցանիշը արդյոք նորմալ է համարում։ Չէ, այնքանով, որքանով որ կատարվել է հանցագործություն առավել եւս պետության կողմից մարդասիրական վարքագծի արդյունքում ազատված անձի կողմից, դա չի կարող, նույնիսկ մեկ դեպքը նորմալ չի կարող համարվել, բայց պրակտիկայում տարբեր ժամանակներում համաներման ակտերի կիրառումները միշտ ունեցել են այսպիսի հետևանքներ։ Դա մեզ համար կանխատեսելի եղել, դրանով պայմանավորված դեռևս մինչև համաներման ակտի ընդունումն ու կիրառումը կանխարգելիչ բազում միջոցներ են ձեռնարկվել, միգուցե շատ ավելի դրանք շատ լինեին, եթե այդ կանխարգելիչ միջոցառումները ձեռնարկված չլինեին, բայց նորից եմ ասում, նույնիսկ մեկ դեպքը մենք չենք կարող համարել տեսակ ընդունելի, եւ բնականաբար գրա իրավական պայքարն այս ուղղությամբ առավել ակտիվացվում եւ ուժեղացվում է։ Պարոն դատախազ Սերսարքսյանի եւ պարոն Թուարտահանձման գործընթացը ինչի իրավիճակում է։ Որևէ նոր բան չունեմ ձեզ ասելու, քան վերջերս նախորդ մեր հանդիպումների ժամանակ եմ ասել, էքստրադիցիոն բնական գործընթացի մեջ ենք, չունենք որևէ այլ նորություն, որի մասին հանրությանը տեղեկացնելու անհրաժեշտություն կա։ Ես նախոր նորից եմ կրկնում, նախորդ անգամ այդ հարցով տվել եմ պարզաբանում, գտնվում են բնական միջազգային իրավական փաստաթղթերով սահմանված ընթացակարգերով էքստրադիցիոն պրոցեսի մեջ, այսքանը եւ վերջ։ Ոչ, չկա այդպիսի տեղեկություն։ Այսքան չի դիմել իրավական։ Ասում եմ, չկա այդպիսի տեղեկություն։ Պարոն դատախազ, եւ մի հարց էլ էլի, Դավիթ Սանասարյանը լրատվամիջոցների շրջանառում է, որ որպես քրեական հասկացան ներգրավել քրեական գործով, արդյոք տեղեկություններ կան ձեզ մոտ ինչի վիճակի արդյոք համապատասխան։ Դուք հրապարակում ապահովվել է, տեղյակ եք, որ վերահսկողական ծառայության աշխատակիցների առնչությամբ քրեական գործ է քննվում, նաեւ քրեական հետապնդումներ են իրականացվել աշխատակիցների նկատմամբ։ Այդ գործով շարունակվում է նախաքննությունը, բնականաբար բոլոր վարկածներն են ստուգվում, թույլ տվեք ձեր հարցին այս պահին ուղիղ պատասխան չտամ, խոստանալով, որ առաջիկայում ավելի համապարփակ տեղեկատվություն հանրությանը կտրամադրվի։ Ես չեմ սիրում այդ արտահայտությունը, ոչ հերքում եմ, ոչ հաստատում։ Ես ասում եմ, այս պահին ավելին ձեզ չեմ կարող ասել, կարծում եմ ըմբռնումով կմոտենաք, որտեվ նախաքննության շահն է դա պահանջում, բայց անհրաժեշտ պահին իր դա ուշ չի լինի, մենք հանրությանն անպայման այս հասկանում ենք հանրային հնչեղությունը, կարևորությունը եւ համապարփակ տեղեկատվությունը կապահովում։ Հնարավոր է անհրաժեշտություն առաջանա, ներք մի հատ լրացում։ Այո, սկսել է արդեն, մենք կարծեմ ապահովել ենք որոշակի հրապարակայնություն, մենք ունենք արդեն քրեական գործեր, որոնցով մենք ինքներս ենք դիմել Վճռաբեկ դատարանին դրանց վերանայման, օրինակ, եթե չեմ սխալվում, նաև Մուշեղ Սաղաթելյանի վերաբերյալ քրեական գործով հենց ես եմ Վճռաբեկ բողոք բերել, չէ՞, թե բերվել էր նաև պաշտպանության կողմից, դրանով արդեն արդյունք ունենք, Վճռաբեկ դատարանը վարույթ ընդունելու որոշում է կայացրել, եւս մեկ քրեական գործով մենք բերել ենք բողոք, դա այդ գործընթացը շարունակական է, եւ ըստ գործի տվյալների վերլուծության եւ նախկինում կայացված դատական ակտերում առկա փաստական տվյալների համադրության, կարծում եմ դա դեռ շարունակություն կունենա։ Պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանը Facebook-յան գրառում է արել, թե վստահ է ամեն ինչ իր տեղն է ընկնելու կարճ ժամանակից։
ինքը ողջ եւ պինդ է։ Լրատվամիջոցները գրում են ազգային անվտանգության ծառայությունում քննվող գործով պետական վերահսկողական ծառայության պետը ներգրավել է որպես կասկածյալ, նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Սանասարյանի ղեկավարած կառույցի երկու աշխատակից կալանավորված են հեմոդիալեզի պարագաների մրցույթների գործով։ Ինքը Սանասարյանը ազատության հետ զրույցում ոչ հերքել, ոչ էլ հաստատել է կասկածյալ լինելու տեղեկությունը։ Սանասարյանը Facebook-ում էլ չի անդրադարձել իր կարգավիճակին, միայն վստահեցրել է, ոչ մի վարկյան ներողություն չի դադարելու պայքարել հանուն Հայաստանի։ Պարոն Սանասարյան, ինչ կարող եք հաղորդել? Առասարակ այդ գործի հետ կապված ես ինքս էի կոչարել ԱԱՀ-ին, որ նախաքննության փուլում զգուշներ եւ գործին չվնասելու համար ես ինքս չեմ կարող որից այդ տեղեկություն տալ։ Այնպես որ կսպասենք մինչեւ ԱԱՀ-ի պաշտոնական տեղեկատվությունը կայ։ Բայց ձեզ որպես կասկածյալ ներգրավել են թե ոչ? Ես կրկնում եմ, որ նախաքննական գաղտնիքա, այս որևիցե բան ես բան չեմ կարող ասել։ Անկամ այդ, որ կասկածյալ եք թե ոչ։ Այո, այդ անգամ այդ չեմ կարող ասել։ Իսկ անցել են ձեզ հարցակնության։ Նորից եմ ասում, որ այս փուլում ոչ մի բան չեմ ասելու, ԱԱՀ-ից տեղեկացել։ Ես շահագրգռված եմ, որ ամբողջությամբ այս գործը բացահայտվի ու բոլոր մեղավորները պատասխանատվության ենթարկվեն։ Հայաստանում է Միացյալ Նահանգների կոնգրեսականների պատվիրակությունը, հանդիպումներ են նախատեսված կառավարության պաշտոնյաների եւ ազգային ժողովի падգամավորների հետ, ինչպես նաեւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների։ Ամերիկացի օրենսդիրները կայցել են նաեւ ծիծեռնակավերթի հուշահամալիր։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն այցի նպատակը ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընթացների հանձնախմբի եւ Հայաստանի ազգային ժողովի միջև համագործակցության ուղիների դիտարկումն է։ Ֆրանսիայի նախագահ Էմանյուել Մակրոնը խոստացել է 5 տարիների ընթացքում վերակառուցել հրդեհի հետևանքով վնասված Փարիզի Աստվածամոր տաճարը։ «Մենք կվերականգնենք Նոտրդամը»։ Այն էլ ավելի գեղեցիկ կլինի, հայտարարել է Մակրոնը երեկվա հեռուստաուղերձում։ Երկուշաբթի երեկոյան բռնկված եւ ժամեր շարունակված հրդեհի հետևանքով մասնավորապես փլուզվել են 12-րդ դարի գոթական տաճարի սրածայր աշտարակն ու տանիքի մի մասը։ Հրշեջները կարողացել են փրկել միջնադարյան հուշարձանի հիմնական քարե կառույցը, այդ թվում երկու զանգակատները։ Je vous le dis ce soir avec force. Nous sommes ce peuple de bâtisseurs. Nous avons tant à reconstruire. Alors oui, nous rebâtirons la cathédrale Notre-Dame plus belle encore. Ուկրաինայում Կիրակի օրը կայանալիք նախագահական ընտրությունների երկրորդ փուլից առաջ հրապարակվող սոցիոլոգական հարցումները կանխատեսում են կատագերգու դերասան Զելենսկու հաղթանակը։ Մինչ այդ ընտրաշավի վերջին օրը նախատեսվող Պորոշենկո Զելենսկի հեռուստաբանավեճի անցկացումը հայտնվել է կասկածի տակ։ Այս պահին Պորոշենկոյի մամուլի քարտուղարը հայտարարել է, նախագահը ապրիլի 19-ին չի մասնակցելու Կիևի Օլիմպիսկի մարզադաշտում նախատեսված բանավեճին պատճառը ժամի մասին պայմանավորվածությունն է, որը ըստ հայտարարության Զելենսկին խախտել է։ Ուկրաինայի նախագահական ընտրությունների երկրորդ փուլից առաջ երկրում անցկացվող սոցիոլոգիական տարբեր հարցումները կանխատեսում են կատագերգու դերասան Վլադիմիր Զելենսկու հաղթանակը։ Ընդ որում նրա վարկանիշը գնալով բարձրանում է ըստ հարցումների։ Կիևի միջազգային ինստիտուտի սոցիոլոգների անցկացրած հարցումների արդյունքները ցույց են տալիս, որ նա իր մրցակից գործող նախագահ Պետրո Պորոշենկոին գերազանցում է 47%-ով։ Ինստիտուտի փոխտնօրեն Անտոն Գրուշեցկին երեքշաբթի ներկայացնելով իրենց հարցման արդյունքները ասել է, որ եթե պրորոխվատի ці дані до тому випадку 72% віддали б свій голос за Володимира Зеленського, 25% за Петра Порошенка. Հարցվածների 72%-ը պատրաստվում են ձայն տալ Զելենսկուն, իսկ Պորոշենկոին 25%-ը։ Մեկ շաբաթ առաջ ռեյտինգ կոչվող սոցիոլոգիական խմբի կողմից անցկացված հարցումներով 61%-ը կողմեր Զելենսկուն, 24%-ը Պորոշենկոին։ Ռոյթերսը զրուցել է նաև Կիևի բնակիչների հետ։ Մաքսիմ Մելնիչուկը ասել է, թե հարցը Պետրո Պորոշենկոից մեծ հիասթափությունն է։ Նուն насправді великим розчаруванням Петра Порошенка, тому що Բոլորը մեծ հույսեր էին կապում նրա նախագահության հետ, սակայն դրանցից համարյա ոչ մեկը չի արդարացվել։
Կային ինչ-որ պլյուսներ, բայց ուկրաինացիների մեծ մասը հիասթափված է և պարզապես ծանկանում են նոր մարդ տեսնել։ Զելենսկին պարզապես այդ բողոքավոր ընդրազանգվածի դեմքն է, պարզաբանել է նա։ Տատյանա Միխայլենկոն գտնում է, որ մարդիկ պետք է տարբերեն իրական Զելենսկուն նրա հեռուստատեսային կերպարից։ Մարզերում մարդիկ դիտել են ժողովրդի ծառան հեռուստասերիալը և նրանք կարծում են, որ եթե Զելենսկին նախագահ դառնա, ապա նա Ուկրաինայում կարգ ու կանոն կհաստատի, որովհետև հավատում են հեռուստատեսային կերպարին և չեն մտածում, թե այդ թեկնածուն իրականում ով է, ինչ ծրագիր ունի, ինչ քայլերի կդիմի, երբ նախագահ դառնա, ովքեր են նրա թիմում, ցավոք այսպիսի իրավիճակ է։ Նախագահական ընտրությունների առաջին փուլում Զելենսկին զգալիորեն առաջ էր Պորոշենկոից, երկրորդ փուլը անցկացվելու է ապրիլի 21-ին։ Եվ վերջում եղանակի մասին։ Այսօրվանից մինչև շաբաթվա վերջ ժամանակ առ ժամանակ անձրև կտեղա արտակարգ իրավիճակների նախարարության հաղորդագրության համաձայն օդի ջերմաստիճանը այսօր կնվազի 10-12 աստիճանով։ Սրանք էին ժամի նորությունները, դուք կարող եք հետևել գլխավոր դատախազի ճեպազրույցին, նաև ազգային ժողովում են այսօր քննարկումները շարունակվում ավելի ուշ ուղիղ հեռարձակմամբ նաև ազգային ժողովի նիստը կցուցադրենք, հաջողություն։